Էրդողանը հանդիպել է Թուրքիայում բնակվող հայերին։ Մանրամասներ։ Երևան Թայմս.com-ը գրում է. Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Ռամադան ամսվա հերթական իֆթարի արարողությունն անցկացրել է ազգային և կրոնական փոքրամասնությունների ներկայացուցիչների հետ։ Էրմենի հաբեր։ Անկարայի Բեշթեփե նախագահական պալատում մատուցված իֆթարին հայ համայնքից մասնակցել են Պոլսի հայոց պատրիարք Սահակ արքեպիսպոկոս Մաշալյանը, Թուրքիայի հայ կաթողիկ եկեղեցու թեմի առաջնորդ Լևոն Արքեպիսպոկոս Զեկիյանը, Թուրքիայում Հայկական հիմնադրամների միության և Սուրբ Փրկիչ հիվանդանոցի հոգաբարձուների խորհրդի նախագահ Պետրոս Շիրինօղլուն, Հայկական հիվանդանոցի փոխնախագահ Հերման Բալյանը, Հայկական Սուրբ Հակոբ Կաթոլիկ հիմնադրամի նախագահի պաշտոնակատար Անտուան Սուլթանօղլուն։ Թուրքիայի նախագահի կազմակերպած իֆթարին մասնակցել են նաև հրեական ասորական կաթոլիկ համայնքի հոգևոր ու աշխարհիկ առաջնորդներ։ Ներկա են եղել նաև Թուրքիայի փոխնախագահ Ֆուատ Օքթայը, մշակույթի ու զբոսաշրջության նախարար Մեհմետ Նուրի Էյսոյը և Թուրքիայի կրոնական գործերի վարչության ղեկավար Ալի Էրբաշը։